sen. Abi beni vereyim. Şayet mi böyle tanıtım? Kurkat da sürek septemperi o yarasın astıçan. Tekvenk sayet mi var? Это же урты тульта. Геноцинг. Терян Анцанг. Саят Нова Повоц. Повота. Франция Ирапрак. Час Рецинг. Նկարիչը նայում, բորձուրները, որ հաստատ էլ մնացածը չի հասկացվում ստեղից, թե բորձուրների մաշվելն ինչ էր, որ ոտե ոչ մարդը մանգալի, ոչ բան հեքենաներն են հայ երևի խփում. Մոսկովյանն էլ կտրենք, Բաղրանանով սլանանք. Չեխովի դպրոցն ենք անցնում. Դատարկա երեխեք չեն երևում, միրապը ինձ նայրի բժշկական կենտրոնի մոտ պետք ա գնում, երևիս նեղիս թեքվենք Դեմերչան, չէ, տենց ճիշտ կլնի, Ազնավրի երկերը ինչքան լսում եմ հայերեն, ինքան հիմա այ մտքովս անցնում ա Սիրահարների այգին, Ազնավրի այգի կսազեր, Սիրահարների փակագծում Ազնավրի այգի, Դեմերչյան փողոց. Են կառուցում հայերը, ստեղ թեքվենք էլի Դեմերչյան կլնի, սուպերմարկետ Շիրակ, կոմպոզիտորների տունը կլնի, գործերը ավարտեցի, սա նայրի բժշկական կենտրոնն է, պտի որ Քոչարյանին ելնի, ինչքան գիտեմ, ստեղ սրճարանա, կուզեն այն ստեղ, բայց անիմաստա, որտեղ պտի գամ հասնեմ ստեղ, որ ծխեմ արևի տակ,
Je nám kdy mat smrt zora na hek. Je to jelik Gámez Komov. A ješ pohodčanou, nači gidem hapastarům. Zorapi, míre pe, zorapi pati vorelni. Če zore čtase, spatere šat barcer hin. Ed genang. Evet, sarçalanır. Ստեղ սովետի վատել, վախտել վատ չէր տարածքը, հիմա իհարկե ավելի լավ է. Ինդեղ ընդունարանը, հա? Ստեղ ինչ-որ հանելուկներ են գրած, նայրի կոքսա, նայրի ինչ-որ սոխա, նայրի կոքսա, մանչ հասկացա, ընդեղ ընդունարաննա, ստեղ էլ սենց կայվ տեղա նստելու։ Եղանակն ենց է, որ հովին շատ հաճելի է, արևին բավականին տհաճ, ես էլ աշխատողների համարը մուտքը երևի, մնացածները ստեղ ահագին մեծ ավտոկայանը, կամին սաստկացավ, հետ եկա միկրոֆոնը վերցրեցի, ես դվին հիրանոցնը, այս մեկը, ես էլ բնակելի շատ լավ շենքը, դե ես էլ նայրին, գնանք են ուղությամբ, ստեղ պատը ծազրացավ զորի, կարանք մի քիչ նայենք, ընդեղ հրազդոն գետնա, ես կողնել սենց տեսարան։ Ես մեկը աստերևութին Հովնանյանի առանձնատուննա, հրայր, դեն հրանք էլ են երկու հատ շենքերը, որ կան աշտարակի նման կադրի մեջտեղնը, այդ Սարալանջի կողմերնը, ստեղից հետաքրքիրա, չէ ես, հուշարձանից 50-ամյակի ենքան հեռու է թվում, իրականում շատ մոտիկը, դե ես կողմն էլ, եկևեցին այրևում, ձախից հրազդան հյուրանոցը զորի մեջ, ու այդ նորակառույցները, որոնց պատճառով են, որ կտուրում էի, ասմ է շենքերը չէին այրևում Պարոնյանի վրայից, ես էլ նայրի հետևն են կառուցում, առաջ ընդեղ պոլիկլինիկա էր, հիմա սենց ինչ-որ բարձրահարկ են ձեռնարկել, ու դե ես փողոցը զորապի ճիշտ էի ասել,
Այնտեղ հիշում եք, մի հատ նորակառույց սարքեցին, հետո տեսան լավ է ստացվում, կողքը մի հատ էլ դրեցին, զգամ փողոց, ահա, սենց փողոց է, Ձորափի փողոցը, այն մեկը, որ երևում է, այդ Դալմայի կողքի շենքն է, Դալմա Գարդենի, ես էլ տենում եք, ստադիոնի լույսերն են արդեն երևում, ես նայրի կենտրոննա, իսկ ես այդ բարձրահարկ շենքի Պարոնյանի վրա է, շարունակությունը, ահագին մեծ շենք է, պաստորեն, ես կողմը նորից լավ ցանկապատած է, գազի խողովակներն էլ ույուտն է շարած են, այդտեղ ինչ-որ հին տներ ա եղել, հա? Հեն անդեղ էլ ա երևում, երևի ապրում են, հա, մարդիկ, ստեղ արդեն չեն ապրում, դե ինչ-որ մի բան բզբզում են ոնց-որ, ես էլ հնդկական դեսպանությունն է, ես կողմն էլ Ծիծեռնակաբերդի հուշարձանն է երևում, ուստեղ ձորն է, ես դեսպանատան դիմացնա, ստեղ միատ դուր ասնց հետաքիրը, եէ, բաց հա, ես վերելակը, հա, ներքևից, են էլ հրազդանը, շողշողում արևի տակ, ընդեղ էլ մյուս հրազդանն է երևում, հետաքրքիր էր, չէ, անսպասելի, ես էլ ես ճիշտ ասած գիտեի նախկին շտապօգնության հիվանդանոց, որտև սեփականացրել են, բայց այդտեղ գրած է 103, կարող է էլի սկսել այդ ֆունկցիաներն էլ կատարել, տեղյակ չեմ, ես էլ հրազդանը, ստադիոնը, խոտը շատ նենց հուսադրող տեսք ունի, բայց ես հանդիպել եմ յութուբում և այլն, որ շատ վատա վիճակը, շատ լուրջ վերանորոգում ապահանջվում, հիմա չգիտեմ այդ ինչքանով է ճիշտ, այդ իգրը, որ հանդիպել էր հրազդանի տեցի մասին, այդ ինվորմացան, որ լրիվ չապազանցրած էր սախ, դրանց հետո մի քիչ զգուշ եմ, ես այդ շենքն է, որ առաջինը կառուցեցին սկզբից, դե գիտեք, նոր շենքերը, տակերը մի անգամից տարբեր սերվիսներ են հայտնվում, ստեղ խելը մի անգամ չի եղել, որ նկարեմ ու քամի չլնի, միշտ, միշտ քամի է, ես հատվածում, ստեղ օրինակ, իա, ԱՄՆ-ի դրոշը ընկա, ոյ մարդ, հենց իմ նկարելու րոպեին, ԱՄՆ-ի վիզայի աջակցություն, ինչ են անում, մի հարցրեք, չգիտեմ, բարձացրեց իմ դրոշը, հանգիստ գնամ, թե չէ դարդ էր լնելու, որ հենց իմ նկարելու, մերջկական կենտրոն,
Papa Pizza. Եվ այլն էլի, Papa Pizza-ն ստեղել է եկել, այ լավ ֆուտբոլ կերևա չէ, շենքի վերևից, ստեղից նայեք ես, երկու շենքը իրար կպած են լրի վերևում, այդ հերվից որ նայում ես հերը են իրարից, ստեղել արդեն, հա, սենց հարթակ կա, եկեք նատ, ստեղ դու զգանք, չէ պլվի այն որ խախուտ ինչ-որ բանելնի չէ, ես արդեն նորագյուղի կարույցներն են սկսվում տեղից, ես կարծեմ են 7 հրաշալիքն է, չէ, ընդեղ 21-րդ դար կինոստուդիան էր տեղակայվում, ստեղ կանալը, ընել նախկին Խանջյանի առանձնատունը, հիմա Տեր-Պետրոսյանի, ընդեղ հուշարձանը, ստեղել զորապի բարձրահարկերը, ոնց որդ է կամին վերացավ, եկեք ես կամերան փոխեմ, որ մի քիչ արագ կարանամ գնամ, չէ կպավ, սա աղանջատեցի միկրոֆոն, բան պահեցի, կամինը լի սկսեց, հոտել ռեստորան վերանորոգման մեջ է, նոր ձորաբերդ, հա, ճիշտ անդեղ են կողմը մի հատ ձորաբերդ կար, չէ, ինչ-որ տնց բան հիշում եմ, ես հլը երրորդ հիվանդանոցն է, աստորեն ես շենքերի հետևով գնում էր հիվանդանոցում, ռեյլ մետ, հա, Սրատերը, եպ որ մենք գործ էինք անում ստեղ, ոնց էր են տղան, Խոսրով Հարությունյան իրա եղբայրն էր, ընդեղել մեր դասընկեր Արմենն էր ապրում, ողջույն Արմեն ջան, Նունե ջան, Նանա ջան, Աղջիկներ ջան, Արփինեն ու մի անուն մոռացա, հաստատ կհիշեմ այդ հեչ, Աստղիկը, բատենց անուն կմոռանան այ Արմեն, ընդեղ կոնյակի գործարանը, ուստեղ արդեն տենում եք, ինչ հինարարություններ են ձերնարկում, ես ինչ-որ սիրուն չի ես կողմից, ես էլ մոտավորեց շենքի բարձրությունը, որ պատկիրացնեք, ու դուրս են գալիս Պարոնյան փողոց, Արմենիստունը չի երևում, ստեղից իրանք ներքևի հարկում են, ստեղելի հյուրանոցա ինչ-որ, in city, հա, ես էլ դավինչի կլինիքս, դավինչին բժիշկ եղել հայլ երևի չէ,
Ես ուրարտունը, ես էլ էդ հյուրանոցը։ Իդեպ ստեղ բոլորը ռեստորաններ էին, ոնց որ թե կամաց-կամաց պրոֆիլները ուզում են փոխեն ընդեղ մի տեղից Առաջանովի թանգարանն է։ Ու Պրոշյան, Պարոնյան, ներերություն։ Ստեղ ինչ-որ պատարակաղ ռեստորան կար, հիշում եմ, ոնց որ չկա էլ։ Հա, այս ուրարտուն այն անգամ անհայտի էր, որ ստեղով անցանք մեքենայով, այս շենքը տեսանք, որ կառուցում են, Արարատը փագել է, էլ մի հատ գնամ այդ կողմ։ Ուրարտուի ներքևը համնային դեպս մի հատ ֆաստ ֆուդ են բացել, Արաք սնունդ։ Հա, այս է, Արարատը հաստատ փագեց, տենաս ինչ բարձրության են նախատեսում։ Լավ չէ էլ սենց խեղտած։ Քաղաք շինող, քաղաքաշինություն։ Սա Old Garden-ը ունի, հա՞, ռեստորան Ուրարտուն։ Հա, ճիշտ է, այն կողմից մենք նայել ենք այն անկյունից, այսօր չէ, այսօր պետք է վերև գնամ, հասնեմ մեքենայից էլ։ Ստեղ մանրտներ էին, վարդիկ այն ստեղից այս շենքում տուն ստացան, այս շենքը ընդհանրապես ասեմ արվեստի գործիչների համարը, դե հիմա կարող է արդեն չեն էլ մնացել, դերասաններ, երգիչներ, պարողներ, բալերոններ, հետել են շենքն է նայրի հետևը, որ կառուցում են, դե գնանք այդ ուղությամբ։ Ուրարտուն սենց հետաքիր դուրը մեած սարք է, հին երևանյան, ես էլ դավինչի կլինիկան, կարծեմ սրատեղն էր այդ պատարակաղը, իսկ կարողա Ուրարտուի, ընդեղ գինի են ծախում, չիվաս թե չիվաս, Իսկի են առաջարկում, ես էլ էլի էտ շենքը, որդեղից եկանք։ Արմեն ինձ բակում էլ Սեյրան զոհվելը։ Ես մայթում ինչքան նայում եմ, ամենաբարձրը ես շինությունն է, Օթևան հյուրանոցը իհարկե, մնացածները սենց, բայց էլի տենց առևտրի, ես իմ ընդեղ մեքենա եմ լվանում, տարբեր սերվիս ոնց էր հայերեն, լավ հետո կհիշեմ, մատուցում են տարբեր տենց, ես էլ Արմենանց բակը, հեյ գիդի սերվիսը կթա, ծարայություն, ծարայություններ են մատուցում, ես երորդ հիվանդանոցը ստեղից էլ գրած է Արամյանց, են մնացածը չեմ տենում, տակը ինչ է գրած,
Բայց այդքանը տեսա։ Ես էլ մի վաղ զարգացման բանկներ փոխվեց հիմա Արարատ բանկա դարել։ Դեն էլ զատի են նորակառույցը։ Ես մասնել նայեք նենց Կոնդի ոճի։ Դե Կոնդը մոտիկ, հա։ Կոնդի ոչ չի, էլի հին Երևանի ընդեղ ուղակի մնացել է այդ մասը Կոնդում, թե չէ։ Կենտրոնում էլ Բակերում, բանում, ինչև մա մնացել են սենց շինություններ, իրար կպած մարդիկ ապրում են, սենց զարիվար, զարիվերներով գնում են տուն, գալիս են Պարոնյան, լավ պաչկան բա, ապսոս փողոցը բանչկան հայելու, աղմուկից ու ծուխից բացի։ Ես էլ նոր շենքը միած ստեղից լավ հերևում, ինչ են մտացել։ Կարծում եմ էլի այդ նայրի կենտրոնին կլնի էլի, չէ՞։ Հիվանդանոցների գործը լավ է։ Ստեղ էլ երկու հատ ռեստորան է հներից, էն մութ տարիներից անմիջապես հետո երկուսն էլ, չէ, սկզբից մեկը եղավ, մի քիչ հետո մյուսը։ Ես երկու ռեստորանը, ես դարել է Ֆորում, հա, ձյանը էր մի վաղտ կոչվում, էր մյուսն էլ Տարոն կա մի հատ էլ, այդեղ հաճախ ենք եղել, Գագիկի Սվետայի հետ ենք եղել տղեկով, չէ, Ֆորումը ստեղ է գրած, այնտեղ խորքում Ձյանն կա, գրած է։ Դե ես մեկն էլ Տարոսնա։ Այսենց, ընդեղ գնում ես կայանատեղեր և այլն։ Ստեղ մարկետ, սա էլ կարծեմ էլի ինչ-որ բժշկական կենտրոն է։ Չէ, Կարմիր Խաչին է վերաբերվում։ Կարծես թե, այո, ես ճիշտ բան չեմ տնում, բայց համոզված եմ, որ այո է։ Ստեղ արդեն միած սենց բան հայտնվեց, երկրորդ բարձրը։ Դե ես փողոցը հիշում եք Պարոնյանը, հենց են մութ տարիներից հետո, ստեղ սաղթե նույնիսկ այդ ժամանակ արդեն, սաղ մաղալներ էին, խորովացներ, դե այդ փողերով, ով կարացավ հետո ռեստորաններ սարքեց, երևի սենց շենքեր կառուցեց, ով էլ տենց փոքր-փոքր շարնակում այլի, գումար վաստակել, ես աստեղ սաղ գրացա։ Նայրի հաուս սպը, տենց անուն են հնարը, շինարարական կազմակերպություն, մետրո շին, բբը, ստեղել թույլատրություն, ես ինչ, դա որ ավարտը։ Գոնե ավարտը գրեին աստված գիտի, only one, ինչքան բան են գրել այն այդ, էլ նայրի հաուս, էլ only one, հա, լյուքսերի, հեսա նայեք ինչ է գրած, apartment,
Հետաքրի ասա միջազգային ինչ-որ բանա կպել են, թե սեփական հայկականա։ Սե հեռախոս կա, ես ինչ հեռախոսա։ Ստեղ էլ սիթին նեստա գրած մի խոսքով։ Ապրում այրը համար։ Են էլ գվին է երևաց։ Ես մասը հաստատ կարելի է, չէ՞, Թիֆլիսի նման լավ գեղեցիկ սարքել։ Այդ Թիֆլիսը մեզ հանգիստ չի տալի։ Դե լավ տեղեր կա, որ պահպանել են, էլի մարդիկ։ Ի տարբերություն մեզանից։ Հենց ուտելիքով վրաս առաջ ընկանք Թիֆլիսից։ Սևակ 100, մեզտեղ կանգ առա, ես քաղաքապետարանն ա դրել, ու տենց թողել ա։ Այս ենց հուզիչ տեղ սիթին ես դու մրնելու, մտնենք հուզվենք։ Դվին ենչ որ շատ մեծացավ, չէ։ Ես ներքևի մասերի հաշվինա, թե ինչա չգիտեմ, թե ես կետից ատենց վերևում։ Իդեպ գալուց տեսա, որ են լեռնեցիների պարը, քանդակը, արձանը, չիկանկան, չգիտեմ ինչ ասեմ, դեռ իր տեղում ա, որտեվ մեր Արարատը Եգանյան հղում էր ուղարկել, որ պետքա տանեն Մերգելյանի այգին։ Դե ես կենտրոնը հետո կհուզվենք, եթե ուզում ենք հիմա ուզվենք, կարամ գնամ դվին, բայց ես մեքենաս կարոտել եմ արդեն ժողովուրդ, այդ մի ուրիշ օր, կգնանք դվին, լավ կհուզվենք, կհրճվենք, կպարծենանք, ու կգնանք մեր գործերով։ Ստեղ էլ տուն ավաճառվում, շատ խորուրդ կտամ, բայց գները շատ բարձր են, իմացեք։ Ընդեղ Արգենտինայի հրապարակն ամեզ սպասում, ստեղից ենց տեսարանա, արդեն նայում եք, բոլորը նոր առանձնատներ, շենքեր, միացտեղ այն չոր սովետական բան մնաց է, դե որ շատ մանգանք էլի կգտնենք, վերևները իհարկե կան, բայց ընդհանուր տեսքը բավականին լավ ա նայվում։ Ստեղ փաստաթուղթն ա, որ Արգենտինայի հրապարակն ա, եկեք չմոտենամ էլ է, հա։ Հաստորեն մոտենալը ճիշտ էր, որտև Ուրուգվայի ա ժողովուրդ։ Լավ, մի հատ կարգին մոտենամ, ես ինչ խալտուրա սկսեցի անել։ Ուրուգվայի հրապարակ։ Մի հատ էլ ես շենքի էլ բակային տարածքը նայենք, ռազուշ անցա ես մայթ։ Այս դարպասներ են, գիշերը փակում են, որ
մարդ չմտնի։ Ստեղ ես կարգին տարածքներ եմ հիշում, ես ինչ են արել։ Այնտեղ սաղ քանդուկ հարապ են արել, ստեղ ինչ-որ շինարարություն է, ես ներքևը կաղար նոր են ավելացրել։ Դե ինչ-որ արմատուրան էլ երևում ժողովուրդ, ես հետաքրքիր է, չէ՞, շենքը կառուցելուց հետո մեկ էլ հիշում են, որ այն էլ Հրազդան հյուրանոցը գնացինք։ Այս արձանը չգիտեմ ինչ է պատկերված, կարգին չեմ տնում, ցուցանակ ոչ մի չի երևում։ Ֆրանսիայի հրապարակի նկարիչից իհարկե ավելի մոտիկ առնում գալ։ Դնենք անունը Մայր Ուրուգվայի։ Գեղեցիկ է, համաչափ է, մի խոսքով լավ հրապարակ է։ Եկանք հասանք Նայրի կենտրոնի սրճարանը, այդ նշանակում է շուտով մեքենաս էլ կլինի։ Այստեղ էլ ակնաբուժական մաս կա, հա՞։ Դե լավ, ժողովուրդ ջան, լավ մնաք, միշտ առողջ և խաղաղ երկինք։ Որոշեցինք տղաներով ստեղ հանդիպենք, այդ տարոնում, որ ասեցի, ստեղ կանգնեցի, մանտաժը պրծա, հիմա էլ գնամ տղաներին հանդիպեմ տարոնում, դե վերջ, ընդեղ էլ չեմ նկարի, տարոն առածը շատ եմ նկարել, Արոնյան փողոց